Դուք տեսել եք ինֆլուենսերները Երևան Մոլի Սև ուրբաթի համար ինչ պրոմո են անում։ Դուք ինչ մտքեր ունեք։ We're gonna do Եկեք Mission նկարենք Mission Impossible-ի ոճով։ Ուրեմն բոլորից առաջ հասնում ենք Երևան Մոլ ու անվտանգությունից թաքնվելով, իրար ազդանշաններ տալով վերցնում ենք ամենամեծ զեղչով ապրանքները։ Կտրոններն էլ արագ ներբեռնում ենք հավելվածում, որ տեսնենք նվերներից ինչ ենք ստանում։ Վերջում էլ սովորական հաճախորդի պես դուրս կգանք։ Վատ միտք չի, Էվելինա ջան, բայց ես սև ուրբաթը մի քիչ ուրիշ ձև եմ պատկերացնում։ Երկուսով հագնենք հայկական տարազներ և Երևանի սիրուն աղջիկ երաժշտության ներքո մտնենք մոլ։ Մարդկանց մուտքի մոտ դիմավորենք աղ ու հացով ու ասենք, որ սև ուրբաթին գնումներ անելու դեպքում մարդիկ կարող են նվերներ ստանալ։ Երեք ուղևորություն դեպի Աբու Դաբի։ 500 000 դրամ նվեր քարտեր։ Այնուհետև կմտնենք խանութներ, ձեռքի գեղեցիկ շարժումներով կվերցնես, ես էլ կդնեմ զամբյուղում։ Ի վերջո, մշակույթը պիտի լինի ամեն տեղ՝ մոլում, զեղչերում և սև ուրբաթում։ Էս ինչ լավ մտքեր է։ Դե մենք էլ գնանք պատրաստվենք, որ նոյեմբերի 24-ից դեկտեմբերի 7-ը ստանանք նաև լավ նվերներ։